Եթերում ազատ լուրերն է տաղավարում այդ Կիրակոսյանն է բարև ձեզ։ Լուսադեմին Ռուսաստանի զինված ուժերը ռազմական գործողություններ են սկսել Ուկրաինայի տարածքում, լրատվամիջոցների հաղորդմամբ ռուսական զինուժը հարվածներ է հասցնում ուկրաինական մի քանի քաղաքների։ Պայթյուններ են որոտացել նաև մայրաքաղաք Կիևի մոտակայքում։ Պաշտոնական Մոսկվան հայտարարել է, որ Ռուսաստանի զինված ուժերը խոցում են բացառապես ուկրաինական ռազմական օբյեկտները և խաղաղբնակչությանը ոչինչ չի սպառնում։ Փետրվարի 24-ի գիշերը ռուսական զինուժը ներխուժել է Ուկրաինա, մինչ այդ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որի պատասխան ինքնահռչակ հանրապետությունների ղեկավարների կոչին որոշել է հատուկ ռազմական գործողություն իրականացնել։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները օգնության խնդրանքով դիմել են Ռուսաստանին։ Այս կապակցությամբ ես որոշել եմ հատուկ ռազմական գործողություն անցկացնել։ Դրա նպատակն է պաշտպանել մարդկանց, որոնք 8 տարի Կիևի ռեժիմի կողմից ենթարկվել են բռնությունների, ցեղասպանության, և դրա համար էլ մենք կձգտենք ապա ռազմականացնել և ապա ազգայնացնել Ուկրաինան։ Նաև պատասխանատվության ենթարկել նրանց, ովքեր բազմաթիվ արյունալի հանցագործություններ են կատարել խաղաղ բնակչության դեմ, այդ թվում և Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների։ Ռուսական զինուժի ներխուժումից հետո ուկրաինական լրատվամիջոցները հայտնեցին, որ պայթյուններ են տեղի ունենում ուկրաինական մի քանի քաղաքներում, այդ թվում և մայրաքաղաք Կիևի մոտակայքում։ Լրատվամիջոցները նշում էին նաև, որ հզոր հրետակոծություն է սկսվել Դոնբասում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը միևնույն ժամանակ տեղեկություն տարածեց, որ զինված ուժերը հրետանային կամ օդային հարվածներ չեն հասցնում Ուկրաինայի քաղաքներին։ Ռազմական ենթակառուցվածքները խոցվում են գերճշգրիտ զենքերով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից նաև հավաստիացրել են, որ քաղաքացիական բնակչությանը ոչինչ չի սպառնում։ Հակամարտող կողմերը սկսել են նաև հակասական լուրեր տարածել։ Ուկրաինական կողմը տեղեկություններ է տարածել ռուսական մի քանի ռազմական օտանավերի խոցման մասին, մինչդեռ Մոսկվան հերքում է այդ լուրերը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ռազմական դրություն է հայտարարել երկրի ամբողջ տարածքում։ Նա նաև տեղեկացրել է, որ արդեն խոսել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ, և ամերիկյան կողմն արդեն միջազգային օգնություն է նախապատրաստում Ուկրաինայի համար։ Ուկրաինայի շուրջ իրավիճակի սրման կապակցությամբ Ռուսաստանի հարավում ժամանակավորապես դադարեցվել է 12 օդանավակայանի աշխատանքները։ Միևնույն ժամանակ չեղարկվել է ավելի քան 70 չվերթ մոսկովյան օդանավակայաններից դեպի երկրի հարավ։ Միաժամանակ հայտարարություն է տարածել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Միացյալ Նահանգների նախագահը նշել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ընտրել է կանխամտածված պատերազմը, որը կհանգեցնի մարդկային ողբերգական կորուստների ու զրկանքների։ Հեռախոսազրույց են ունեցել նաև Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները։ Իսկ Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը հայտարարություն է տարածել, նշելով, որ ամբողջ կազմով աշխատում է և մշտական կապի մեջ է գտնվում Ուկրաինայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Մկրտիչ Իսրայելյան, Freenews, Ազատ, Լուրեր։ Նշենք, որ ուկրաինական կողմը հայտնում է զոհերի մասին Օդեսայի մարզի Պոդոլսկ քաղաքում ռմբակոծության հետևանքով կա 6 զոհ, 7 վիրավոր, 19 անհետ կորած։ Իսկ Դոնեցկի մարզի Մարիուպոլ քաղաքում հրետակոծության հետևանքով կա 1 զոհ, 2 վիրավոր։ Այն ընթացքում, երբ Ռուսաստանը քայլ առ քայլ իրականացնում է իր պլանները, այդ նույն ժամանակ արևմտյան երկրներն ու կառույցները հանդես են գալիս նույնաբովանդակ ոչինչ չասող հայտարարություններով։ Հերթականը հնչեցրել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Կոչ է արել ՌԴ-ին անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները և հարգել Ուկրաինայի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ ՆԱՏՕ-ի դաշնակիցները կհանդիպեն քննարկելու Ռուսաստանի ագրեսիվ գործողությունների հետևանքները։ Մենք աջակցում ենք Ուկրաինայի ժողովրդին այս սարսափելի պահին, ՆԱՏՕ-ն կանի հնարավոր ամեն բան պաշտպանելու բոլոր դաշնակիցներին, նշել է գլխավոր քարտուղարը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ևս դատապարտել է Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունը և կոչ է արել դադարեցնել այն։ Ուկրաինան կոչ է արել Թուրքիային աջակցել Կիևին, այս բարդ ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնությունը պատերազմ է սկսել Ուկրաինայի դեմ։ Ռմբակոծվում են խաղաղ ուկրաինական քաղաքները։ Կոչ են կանում մեր ռազմավարական դաշնակից Թուրքիային ու բարեկամ թուրք ժողովրդին աջակցել մեզ այս դժվարին ժամանակներում, ասված է Թուրքիայում Ուկրաինայի դեսպանության հայտարարության մեջ։ Նշենք, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինն արդեն հեռախոսազրույց են ունեցել։ Հիշեցնենք, որ նրանց միջև հեռախոսազրույց տեղի ունեցել նաև 3։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Էրդողանը Ուկրաինայի հետ կապված իրավիճակի պատճառով անվտանգության խորհրդի հրատապ նիստ է հրավիրել։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակելով սահմանային իրադրության վերաբերյալ պարբերական ապատեղեկատվությունների իր գործելավոճը հայտարարում է, թե փետրվարի 23-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին ևս մեկ անգամ կոչ է անում զերծ մնալ սահմանային իրադրության վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ տարածելուց։ Պաշտպանական գերատեսչությունը նաև հայտնում է, որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Իդեպ Հայաստանի պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, այսի ընթացքում նախատեսված են հանդիպումներ Ռուսաստանի պաշտպանության նախարար, բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ։ Իսկ այժմ ներկայացնենք վերջին օրվա կորոնատվյալները Հայաստանում։ Հայաստանում փետրվարի 24-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 418,220 դեպք, որից 396,670-ը առողջացած, 8,392-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11,557 բուժառու, մեկ օրում կատարվել է 4,467 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 764 նոր դեպք, առողջացել է 970 քաղաքացի, արձանագրվել է մահվան 14 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,879,685-ի։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք առայժմ։